Երեք ընդդիմություն անցա վճռական գործողությունների, Իջևանից սկսեցին քայլել, Երևանում ակցիաներ իրականացվեցին, փողոց փակեցին, ԿՊ Գրասենյակի մոտ ակցիա արեցին, Ազատության հրապարակում շարունակվում էր նստացույցն ու հացադուլը, իրազեկման ակցիաներ էին ընթանում։ Երեկոյան Կոմիտասից Բաղրամյանով քայլեցին դեպի օպերա, երբ առաջնորդում էին Իշխան Սաղաթելյանն ու Լևոն Քոչարյանը։ Նրանց ընդառաջ եկած Արթուր Վանեցյանի թիմի հետ հանդիպեցին Ֆրանսիայի հրապարակում, ապա որոշ ժամանակ անց վերադարձան Ազատության հրապարակ, որտեղ համերգ էր ծրագրված։ Վաղը նույնպես բուրուն իրադարձություններով լի օր է սպասվում, պայքարի կուլմինացիան նախատեսվում է մայիսի 1-ին։